Բարևձե՛ս, սիրելի բարեկամներ, փորձենք նորից միասին գլուխանել, թե ինչ է կատարվում Հայաստանում և շուրջը համեմատաբար առանց էմոցիաների։ Իրադարձությունները զարգանում են արագ ու դրամատիկ, այնպես որ ամեն օր կարող է տեղի ունենալ նոր սկանդալ, ձյուն կամ նույնիսկ հրաժարական։ Իսկ թե դրանցից ո՞րն է եղել այսօրին, կիմանաք, եթե մոտակա 21 րոպեն գամված մնաք էկրաններին։ Վիրուսահարեք հաղորդումը լավ ձևերով, այսինքն share արեք, like արեք, զանգակ եւ Telegraph-ի մեր ալիքին հետեւ Telegram-ի, Telegram-ի մեր ալիքը։ Telegraph, այդ էլ նոր բան է, ես եմ ստեղծելու։ Դրական լուրեր կան այսօր։ Վրաստանում շատ վատ է կորոնավիրուսի վիճակը։ Ինք հայելի վրացիների հարցը բերես, ուրիշ ավելի դրական։ Adolf Hitler-ը եկավ իշխանության։ Ինչ։ Adolf Hitler անունով մարդ ընտրվել է Նամիբիայի տեղական ընտրություններում։ Why? A man named Adolf Hitler. Հայը ավելի լավ է թուրքի շուն լինի, քան թե օտարպետության գործակալ լինի ռուսական պետության։ Եվ Հովիկ Աղազարյանը այլևս ամենա Politically correct։ Ասենք ես կարողա պետք է ամսի 5-ին չէթայ Մոսկվան, ուրեմն պետք է 3-ին էթայ Մոսկվա։ Դժվար հենց այդ էպիզոդը լներ տենց բեկումնային կետը պատերազմում։ Եվ այսպես Փաշինյանը հրապարակեց ևս մեկ զրույց քաղաքացու հետ, այս անգամ իրոք քաղաքացի կար դեմը նստած։ Քաղաքացին նախ հիշեցրեց, որ Փաշինյանի գլխավորությամբ պատերազմը տանուլ տրվեց։ Նո, քաղաքացին ի տարբերություն Նարեկի տենց կոպիտ չասեց, նա ձևակերպեց այնպես, որ Փաշինյանը պարտված չզգա այդ ձևակերպումից։ Պատերազմը ավարտվեց հայկական կողմի համար բավականին մեծ զոհողությունների գնով, բայց դրանից հետո էլ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակում է հարձակողական գործողությունները։ Այո, պատերազմը ոչ մեկ չի պարտվել, պարզապես այն ավարտվել է։ Բայց իրոք, հասկանանք կարևոր հարց է, էլի, վերջին սադրանքը երկու հայկական գյուղերի նկատմամբ, այդ ինչ եղավ, ո՞նց եղավ, որ երկու գյուղ վերցրեցին այդ ոչ բարեկամ զինվորները մեզնից։ Թշնամիները նկատնես, թշնամի բառը, ապեր, տենց պոլիտիկ կորեկտ չի, հետո քերոփլանը հույս է տվել, որ կարող է այս ամեր հայկական ապրանքը ասես լցվի իրանց շուկան ու վաճառվի։ Ինչևէ, Փաշինյանը պատասխանեց, ինչ է կատարվում Խծաբերդ հին շեն համայնքներում։ Իրավիճակը հին շենի շուրջ արդեն հանգուցալուծվել է եւ այդ հատվածում իրավիճակը հանգուցալուծվում է եւ այդ խնդիրը լուծված է արդեն եւ գտնվում է լուծման փուլում։ Էդ ինչ տիպի խառը վիճակ է, որ համ լուծվել է, համ լուծվում է, համ էլ լուծման փուլում է։ Իսկ մայստրոյի ոչով չսկսեց խոսալ ոնց։ Դե որովհետեւ նախկինները 25 տարի նենց վիճակի հասրեցին այս երկիրը, որ ժողովուրդը դարավ մայստրո։ Լավ, իսկ հրաշարականի հարցից ինչ որ նորություն կա՞ մի դրական շարժ։ Կան խմբեր, որոնք մարդիկ ովքեր պահանջում են իմ հրաժարականը, բայց կան մարդիկ, ովքեր նույնպես հրապարակային արտահայտվում են, ովքեր ինձնից պահանջում են հրաժարական չտալ։ Հիմա ոնց ասես, որ ոչ մի խմբին չնեղացնես։ Իրոք, ինչ էլ անես, մեկը խմբերից մեկը նեղանալու է։ Հայաստանում կան մարդիկ, ովքեր պահանջում են հրաժարական չտալ։ Ի վերջո այդ մարդկան ձայնը ես պիտի լսեմ, թե պիտի արհամարեմ։ Ու որոշ խմբերի առաջարկը իհարկե չի կարելի արհամարել։ Կոնկրետ այս խումբը ասենք թե Նիկոլը մեր աստվածն է։ Նիկոլ աստված։ Նիկոլ աստված։ Նիկոլ աստված։ Նիկոլ աստված։ Նիկոլ աստված։ Ամեն։ Իսկ առանց մարդկանց ինչ-որ խմբերի բաժանելու ոչ մի բան հնարավոր չի հանել։ Լավ, լավ, եկեք ինչ-որ մի հատ։ Դրական լուրեր կան այսօր։ Վրաստանում շատ վատ է կորոնավիրուսի վիճակը։ Ինք հայելի վրացիների հարցը բերես, ուրիշ ավելի դրական։ Adolf Hitler-ը եկավ իշխանության։ Ինչ։ Adolf Hitler անունով մարդ ընտրվել է Նամիբիայի տեղական ընտրություններում։ Why? A man named Adolf Hitler. Այո, գուցե ուրիշ Adolf Hitler-ը գերմաներից մենակ ասենք Volkswagen բառը գիտի, բայց հո Bratwurst չի սարքում։ Ուրսաստանում անաբեր սպասում եմ, երբ հանա պաշտոնական այցով հանդիպելու Անգելա Մերկելի հետ, օրինակ։ Բոլորս ենք դրան սպասում։ Իսկ հիմա, երբ թեթևացանք, վերադառնանք մեր վիճակի մեղավորներին եւ անմեղներին։ Ես իհարկե հայտարարել եմ հրապարակային, որ ինձ համարում եմ այս իրավիճակի թիվ 1 պատասխանատու։ Բայց հիմա ամբողջ ես ուզում եմ պատասխանատուն եւ մեղավորը չփոթել իրար հետ։
Մի անգամից ասեմ, որ շատ դժվար է լնելու չշփոթելը։ Ինչն է դժվար, մարդը պատասխանատու է, այո, մեր աղետալի վիճակի համար, բայց մեղավոր են Նախկինաշվիլի ենք։ Նախկինաձե ենք։ Նախկինացվալ են։ Դու Հիտլերն էլ էր նույն ասում, երկրորդ համաշխարհայինի համար պատասխանատու եմ ես, բայց մեղավորը Օտո ֆոն Բիսմարկը, Կայզերը, դու չգիտեմ Աստերիքսն ու Օբելիքսը։ Նո, խոսքը իհարկե զուգահեռներ չենք տալու, խոսքը մեր ընկեր Ադոլֆ Հիտլերի մասին է։ Անհանգստանալու կարիք չկա։ Ի տարբերություն իր ադաշ Ադոլֆ Հիտլերի, նամիբիացի Ադոլֆը չունի աշխարհը նվաճելու ծրագրեր։ Դե նվաճելը դժվար կլինի, որովհետև ամեն դեպքում Շենգեն դժվար խփեն։ Տեսնում ես, դու դժգոհում ես, Սերգեյ ջան։ Ես պատասխանատու եմ, որ ես Սերգեյ եմ, բայց մեղավոր չեմ։ Մոտ լավ չի ստացվում։ Ես ասում եմ, ես ինձ համարում եմ թիվ 1 պատասխանատու, բայց չեմ համարում թիվ 1 մեղավորը։ Այո, օրինակ Ադոլֆ Հիտլերը, դա չի կարել, այտենց անալոգիաներ, անթատ ոնց որ ես էլ բարի Ադոլֆի մասին եմ, նամիբիացի Ադոլֆը, նախագահ, հրյասեր, Ադուլը, Ադոն, Ադաշը, Ադու Վաշը։ Իրեն թիվ 1 պատասխանատուն է համարում երկրի համար, բայց որպես մեղավոր թիվ 2։ Ինչի համար է մեղավոր։ Դե եկան նամիբիա, ոնց է լինի արագաչափերի 50%-ը իրանը կլինի։ Լավ, իսկ այդ ընթացքում մոռացվեց վերջին տարիների ազգային անվտանգության ծառայության ամենամեծ հաջողությունը։ Որը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի համապատասխան հրամանով ծառայության անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում եւ տարբեր տարիների ընթացքում զբաղեցնելով պատասխանատու պաշտոններ, օտարերկրյա գազմակերպության ներկայացուցիչներին հանձնել կամ հանձնելու նպատակով հավաքել է պետական գաղտնիք պարունակող տեղեկատվություններ, թշնամական գործունեություն իրականացնելու համար ցուցաբերել է այլ օգնություն՝ ի վնաս Հայաստանի Հանրապետության։ Այս որ սաղ երկրի գաղտնիքները ծախել էր դուրս։ Իրոք էլի ի՞նչ եղավ էս մեգա կարևոր գործը։ Դուք ասում եք կանդավաճաններ, ասեք ովքեր են այդ մարդիկ եւ իրավական գործընթաց ձեռնարկեք։ Գիտեք, օրինակ ես վերջին շրջանում շատ հանդիպումներ եմ ունենում զոհված զինվորների, անհետ կորած զինվորների, գերեվարված զինվորների հարազատների հետ եւ նրանք դրվագներ են պատմում, որոնք իսկապես պետք է արժանանան լրջագույն քննության։ Միանգամից ասեմ, որ տենց էլ չհնչեց պատասխանը, թե այդ ինչ դավաճանություններ, ով էր դա, բայց մենք իրոք ուզում ենք իմանալ, ով ծախեց երկիր ամբողջ գաղտնիքներով, ինչու հանրայինով առավոտից երկուն ցույց չեն տալիս դավաճանին։ Դե ամեն ինչ այդքան էս ծախողվեց, որ երբ որ մտան այդ մարդու տուն, մոտը մի հատիկ տուշոնկա չգտան, ընդամենը ինչ արե։ Պետական կարևորագույն գաղտնիքները վաճառել Թուրքին։ Բինգո, չկա նախկինների տուշոնկա, չկա աղմուկ։ Լավ, հեսա կբացատրի այդ ինչ գործա, ոնց ա եղել, չի կար, ասա սվաղվի անցնի գնա։ Լիարժեք կիսում եմ ենք արձիկը, լիարժեք եմ կիսում, որ ես ամբողջ պատմությունը պետք է համապարփակ քննության ենթարկվի։ Դե համեմատաբար հստակ պատասխանես։ Ինչի հետ համեմատաբար, ոնց թե։ Իրավիճակը հին Շենի շուրջ արդեն հանգուցալուծվել է եւ այդ հատվածում իրավիճակը հանգուցալուծվում է եւ այդ խնդիրը լուծված է արդեն եւ գտնվում է լուծման փուլում։ Իսկ հաղորդման այս կտորը ավարտվեց կամ ավարտվում է կամ ավարտման փուլում է։ Նու քանի որ դա չի նշանակում, որ ավարտվել է, ասենք որ Փաշինյանը բացահայտեց պատերազմի հետ կապված մեկ այլ կարևոր կետ։ Մինչև նախավերջին օրը ընդհանուր գնահատականը եղել է այն, որ պատերազմը այնուամենայնիվ չի սկսվի։ Ում կողմից։ Մեր նաև ռազմաքաղաքական մարմինների ինստիտուտների կողմից միջև ամենավերջին օրը պատերազմի հավանականությունը բարձր չի գնահատվել։ Սա շատ կարևոր է ֆիքսել, որովհետև որոշ բլոգերներ պնդում էին, որ պատերազմը անսպասելի չէր, մենակ ժամը չգիտեին։ Ինչ բլոգերներ են, Նախկինաշվիլի ենք, հա՞։ Պատերազմը ընդդեմ Արցախի մեկնարկեց մեզ համար ոչ անսպասելի կերպով։ Մենք գիտեինք եւ սպասում էինք հարցնայիններ, թե կոնկրետ որ ժամին եւ որտեղից կհարցակվի թշնամին։ Այ հիմա սաղտերն են գավ, երկու տարբեր մարդիկ են, մեկը պատասխանատուն է, մեկը մեղավոր։ Դες մի ասա էլի, only god can judge him։ Դենց է չջոգեցի պատասխանատուի ու մեղավորի տարբերությունը որն է։ Այո, շատ պարզ է, նայ, օրինակ ես այն օրը քեզնից փող եմ գողացել, բայց մեղավոր չեմ։ Ո՞նց, ինչի։ Որտե՞վ թողել էր սեղանին, գնացել էր։ Ամեն լավ եմ արել։
Մինչ 17 կամ վերջին տվյալներով 16 կուսակցություններ շարունակում են կազմակերպել հավաքներ, իշխանությունները շարունակում են նրանց անվանել մարդ կուսակցություններ։ Ու որոշ դեպքերում մեծ հաշվով տեղին են անվանում, բայց միաժամանակ նույն իշխանությունները սկսեցին հանդիպումների շարք, չեք պատկերացնի ում հետ։ Մենակ չասես մարդ կուսակցությունների։ Մարդ կուսակցությունների Հայաստանի գլխավոր հարստությունը ոչ թե ոսկինա, ոչ թե մոլիբդենա, այլ մարդ կուսակցությունների մի ամբողջ Marvel կինոտիեզերքը։ Օրինակ, չնայած այն 16-ի կարծիքը հեչ կարևոր չի, բայց Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շինյանի կարծիքը երկրի երկրորդ դեմքը ուղղակի չէր կարող այս օրերին չլսել։ Երբ է Հայաստանի քրիստոնյա ժողովրդավարական այդ խոսրով Հարությունյանի կուսակցությունը չէ։ Դե հիմա Լամաջո, Լամաջո պլյուս, ինչ չնայած չէ։ Ներողություն, խոսրով Հարությունյանից ներողություն են խնդրում, սենց արտահայտություն ինքը դժվար թույլ տար։ Ես ասում եմ իմ բանաձևը։ Հայը ավելի լավ է թուրքի շուն լինի, քան թե օտար պետության գործակալն է ռուսական պետության։ Եվ Հովիկ Աղազարյանը այլևս ամենա պոլիտկորեկտ, ամենա այլընտրանքային մտածելակերպի դեր գործիչը չէ։ Վաճեր, շատ վառ երևակայությունը ընդհանրապես պետք ունենալ, որ պատկերացնել ինչ կարա քննարկվի երկրի երկրորդ դեմքը այսպիսի մտքեր կրող մարդու հետ։ Լինենք անկեղծ, մենք երևակայություն այդքան չունենք, ուղղակի զուտ հիշեցման կարգով հիշեցնենք, որ մեր անվտանգությունը հիմա ոնց ասեմ, շատ ահագին կապված է հապ Ռուսաստանի հետ, իսկ Արցախինը էլի Ռուսաստանի հետ։ Անցնենք առաջ, էլի մարդ կուսակցությունների շարքից, որոնց հանդիպել է Միրզոյանը, հանրապետություն կուսակցության Սարգսյանի հետ։ Ոնց, հանրապետական կուսակցության, այդ նախկին հների հետ է հանդիպել ժողովրդավարության բաստիոնը, բաստիոնը նախկին հետ է հանդիպել։ Հա, չէ, հանրապետություն, ճիշտ հանրապետականի հետ տարածված սխալա, գիտեմ, երկուսն էլ Սարգսյանն ա ղեկավարում։ Հա, այս Սարգսյանի հետ լրիվ ոքիա։ Ի դեպ, նարեկ, ով է հանրապետություն կուսակցության երկրորդ ամենահայտնի դեմքը։ Ես եմ։ Որ ասում ես, ես ինչ ես հիշում, տպարություն ստեղծում, որ մարդ կուսակցությունը, չէ՞, որ այնտեղ հազարավոր մի դե էլի, էլի նախկիններից մեկի հետ է հանդիպել մեր բաստիոնը, չէ՞։ Վայ, ես կոպես շոկի մեջ եմ։ Արսեն Գուրգեն, Գուրգենյան, Արսենյան, հանդիպեց միավորված աշխատանքային կուսակցության նախագահի հետ, չես հիշում Մակը։ Մակը, ոնց չէ, Մակ Գուտերեշ, հիշում եմ։ Իրան էլ չես կարող մոռանալ։ Իսկ մյուսը, ում հետ հանդիպեց Արադ Միրզոյանը, ով գտնում է, որ դրսում հավաքված 17 կուսակցություններ ընդհանրապես ժողովրդին չեն ներկայացնում, ու չէ, լեզուս անշուշտ չի պատտվի իրանց անվանել մարդ կուսակցություն։ Այս ովքեր են մարդ կուսակցություն։ Չէ, Սիրգեյ ջան, այս հին ու բարի ժառանգությունն է, ուղղակի մեր իմացած մարդը չկար։ Բայց ախր ժառանգությունը առանց ռաֆու, այդ ոնց որ հոտ դոգ առանց կեչուպի, այդ ոնց որ դոգ առանց քֆուրի, այդ ոնց որ Արատի մարզը առանց թրջնակ կոկորդիլոսների, ախր այդպես չեն անում, բայց շատ շատ անհամաստացում։ Եվ Բաստիոնիչի վերջին աուդիենցան քո հետ էր։ Իմ հետ։ Նու քոչ էլի քվո քակացու որոշում կուսակցության հետ։ Իդեպ այս սպիտակած գեստ մարդիկ բավականին կոշտ քննադատում էին իմ քայլը, Փաշինյանին, նրանց ծրագրերը, բայց պարզվեց ի՞նչ։ Ի՞նչ։ Հենց բանը ասնում է արտահերտ ընտրություններին, պարզվում է մի հիանալի Փաշինյան, ու լրիվ օքեյ է ընտրությունների գնալ նրանց ընտրած օրը, նրանց գրած օրենց գրքով, նրանց ֆեյքերի ֆաբրիկայի ներքո քարոզարշավանել ու թողնել, որ նրանց հանձնաժողովները հաշվեն ձայները։ Օքեյ, հանդիպում քո կուսակցության հետ։ Լավ, իսկ մենք տեղափոխվենք գյուղ Շուռնուխ, որը կարող եք հիշել որպես ոչ ամենատոլերանտ գյուղը Հայաստանում, մեր տրանսանտլանտյան դաշնակիցների դաշնակցությանը մեծ դեր ունի։ Այո, ամենատոլերանտը չէ, բայց պարզվեց ինչ, ավելի պակաս տոլերանտ են ադրբեջանցիների նկատմամբ, իսկ ադրբեջանցիները 26 կիլոմետր առաջ են եկել Շուռնուխի հատվածից եւ ամբողջ երկանքով խրամատ են փորելում, 15 ընտանիք պետքա տները լքի։ Ստեղ իհարկե խառնվեց ԱԳՆ-ն, պաշտպանության նախարարությունը, անձամբ վարչապետը։ Այդ աշխատող երկրում, իսկ կոլապսված երկրում ժողովրդին դիմեց Շուռնուխի գյուղապետը։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, ում դու հերիքատամ, ով զենք հաստացալ այս պատերազմի համար,
իրագործողությունը կատարի, զենքը տանը դիրեցը, խնդրում եմ 1-8 ժամը 10-ին, լինեք շորնուխում, լինեք շորնուխում, որպիսի մենք կարանք մեր տեղը պաշտպանենք, մեր հայրենիքը պաշտպանենք. Հասկանում եք ինչա կատարվում, շորնուխի գյուղապետը Սամսիբե Պնեյա, Սամսիբե Ագնեյա, Սամսիբե կառավարությունը Facebook-ն էլ իր հանրային հերոստատեսությունն է։ Իդեպ, քանի ոչ մեկ չի ասել, որ շորնուխը դժբախտ ու դժգույն մի գյուղ էր, հուսով ենք իրավիճակը խաղաղ կկարգավորվի։ Կամ շորնուխը կանկախանա համ Հայաստանից, համ մասամբ Ադրբեջանից։ Դա, բայց ցավալի զիջումների մասին ինչ ասում ընդդիմությունը։ Յուրաքանչյուր օր գործում են գյուղեր, զոհվում են մարդիկ, գերեվարվում են նոր քաղաքացիներ։ Ես ասում եմ, Նիկոլը պետք է գնա։ Այդ հասկացանք, չենք հասկանում ինչի՞ չեք արագացնում նրա գնալը։ Ну, եթե այսինքն ունեք տեղեկություններ, որոնք սարսափելի են, այ դա ահագին ձեր գործը կարճ կտաներ։ Այո, ինչու է լռում Վանեցյանը։ Եվս մեկ անգամ կրկնում եմ։ Պատերազմի սկսելու, պատերազմի ընթացքի եւ պատերազմի արդյունքների վերաբերյալ հստակ տեղեկություններ ստանալու համար պետք է հարուցվի քրեական գործ եւ իրականացվի քննություն։ Քննությունը կտա բոլոր հարցերի պատասխանները։ Քննությունները Հայաստանում 5, 10, 20 տարի են տևում։ Մենք վստահենք, որ այդ ժամանակը ունենք։ Ու կարող է այս մեկ արագացած անեն։ Ինչքան 3 տարի։ Մեղավորների ու մեղքերի մասին խոսեց նաև իշխանության ներկայացուցիչը։ Ունենք խնդիր, պատերազմ ենք պարտվել, սաղս պարտվել ենք, սաղս պարտվել ենք։ Մեկս մի բան չանելով, ասենք ես կարողա պետք է ամսի 5-ին չեթայ Մոսկվա, նոյեմբերը պետք է 3-ին եթայ Մոսկվա։ Դժվար հենց այդ էպիզոդը լներ տենց բեկումնային կետը պատերազմում։ Հավանաբար մի փոքր ավելի բարդ պատճառ կա։ Դուք լռելով Այ դեսնես ում պատճառով էին ԶԼՄ-ները լուր ու փոխանցում էին միայն արծրունական իրականությունը։ Կարո՞ղ է ինչ որ երկրի խորհրդարան ինչ որ կերպ սահմանափակել էր ԶԼՄ-ների խոսքը։ Չէ, չէ։ Կարո՞ղ է ես ամսի 5-ին չպետք գնայի Մոսկվա նոյեմբերի, կարո՞ղ է պետք ամսի 1-ին գնայի Մոսկվա։ Կարո՞ղ է, չգիտեմ, կարո՞ղ է ստեղ մի հատ ավել օրենսդրական նախաձեռնություն։ Չի կարծում, որ անլուրջ վերաբերմունք կա ստեյության իշխանության նկատմամբ։ Օրինակ, հենց ձեր մասով գրում էին, որ Ալեն Սիմոնյանը Արցախ էլ չի հասել, զինվորական համազգեստը հակել, ինչ որ Սարիտա կանգնել նկարվել է։ Հարգող, իրեն հարգող լրագրողը պետքա ասում են, թե դրամաբանության չլինի։ Ես ուզում հասկանամ, լրագրողը զբաղվելու է խոհանոցում, պատվերով ինչ որ մեկի կողմից շրջանառության մեջ գցած թեզը, դա տեղեկություն չի, դա սուտ է։ Սուտ է, իհարկե, լրագրողները հաճախ չեն էլ ստուգում տեղեկությունը։ Հենց լիքը նկար կա Facebook-ում։ Գոնե այսքանից հետո այդ լրագրողը ներողություն խնդրի։ Պատերազմի ընթացքում որտեղ եք եղել, որ գնացել եք։ Ես Սունիքի մարզում սահմաններից մեկում։ Արցախում չեք եղել, այսինքն։ Չէ, Արցախում եղել եմ պատերազմից առաջ։ Սկաններ այսօր Arm Comedy-ին։ Վերջում դիտեք օրվա վիդեոբոցը։ Ձեզ հանցակից չեք զգում, որ դուք մասնակիցն եք եղել այդ պատասխանեմ ազգային ֆակտորով։ Էս շուտյու։ Այսօր Դավթաշենի կամուրջը կատոկ ապեր, կատոկ, մի 7-8 մեքենա ստեղ խփել էին, ցենց 10-ի տակ գնում ես, ցենց սղում ես, ծերից ծեր կատոկ էր։ Հա, բայց աղ չէին կարա։ Ինչ է ցենց Մուրադ գայեսն, ցենց ասում ես։ Հա, աղի եղած, ի՞նչ ա վրցա։ Երբ են բացել կամուրջը, ով ա բացել։ Սաղ Քոչարյանի սարկածնա։ Այսօրվա ավարիաները սառուցի վրա։ Դեռ 2001-ի 2-ի արածնա։ With this teeth dear scarlet billows start to spread fancy gloves though where's all of my kid the baby so there's never ever there's never a trace of red bamboo but I've been